Բարև բարեկամներ։ Ժամանակի ընթացքում շատ բան է փոփոխության ենթարկվում։ Փոփոխվում է անգամ մնայունը հարմարվելով նոր իրողություններին։ Գրքի ու ընթերցանության հանդեպ վերաբերմունքը ժամանակակից լրատվամիջոցներով ու առօրյա թողուբոհով շրջապատված մեր աշխարհում ևս կարծես թե փոփոխությանը ենթարկվել ու արդեն նվազել է։ Սակայն հակառակ դրան մեր շրջապատում դեռևս կան մարդիկ, ովքեր շարունակում են գիրք ընթերցել ու գրքեր հավաքել։ Իսկ իմ գրադարանում ծրագիրը շարունակում է ձեզ ծանոթացնել նման մարդկանց հետ։ Եվ այսպես այսօր մեր ծրագրի ստեղծագործական խումբը գտնվում է Մարտակերտի շրջանի Ճանկաթաղ համայնքում, որտեղ հյուրընկալվել է տիկին Ասիա Մանգասարյանի անձնական գրադարանում։ Ես շատ ափսոսանքով եմ նայում դեպի իմ գրապահարանս, որովհետև մինչև պատերազմ ես այս չափի, այս քանակի, այս որակի գիրքեր չեմ ունեցել։ Ունեցել եմ իմ անցած բոլոր հեղինակները, ունեցել իմ ընթերցած բոլոր հեղինակներին ունեցել եմ հանրագիտարանները, 13 հատորից կանաչ կազմով։ Եվ շատ բան էլի հնե այն կողմից մինչև այս կողմը գրապահարաններս է եղել։ Հիմա ես ինչ ունեցել եմ, որը որտեղ հանդիպում է, ինչ գնի էլ լինի, առանց բերանիցս մի բար հանել, գինը մուծում, գիրքը վերցնում եմ։ Ես չգիտեմ, ով ինչ ա մտածում գիրք առնելու չգնելու պահին, բայց ես որ տեսնում եմ իմ գիրքն ա դա, չեմ կարողանում, թողնեմ խանութում, ինձ հետ դուրս եմ բերում։ Համեցեք, Պարուր Սևակի 6-րդ հատորը 2 հատ։ Աղջիկս ասում ա, այ կնիկ, թեքի գիրքը տնելի, որ տեսնում ես ինքսոնում քզնհետ դյուսոնում, ասում պատա ինձ հարազատ առարկա ա, չնայած այն տանը մի հատ ունեմ, որ մի հատ տեսնում եմ այնտեղ վաճարքի ա, ո՞ր թողնեմ այդ գիրքը, այնտեղ դուրս գամ, ինձ հետ բերում եմ։ Ասում ա, բա հիմա մի գրքից 2-3 հատ ունենալը ի՞նչ ա նշանակում, ասում թորներս կվերցնեն, կբաժանեն։ Երբ ես եղել եմ կոմ երիտական, մտածել եմ այնպիսի ուսուցչուհի դառնամ, որ իմ աշակերտները ինձնով հրապիրվեն։ Բա այդ ինչի եմ այդպես որոշել, որևհետև ես մի քեր եմ ունեցել Սերգեյ Զախարյան, ասել աշխարհում կա մի ահեղ արդար դատավոր, դա երեխան ա, ես էլ ասել եմ, որ ես միշտ գործ եմ ունենալու երեխայի հետ, ուրեմն այդ արդար դատավորը ինձ համար պիտի մտածի այնպես, որ պատկերացնի, թե երբ են իրան այսպիսի նվիրյալ ու շին պարգևատրելու, գնհատելու, իմ աշակերտը այդպես մտածի, իսկ որպես իմ աշակերտը այդպես մտածի, ինչպես պետք է ես իրեն դասավանդեմ, այսպես պիտի դասավանդեմ, եթե Մատյանը վերցրել եմ մտնեմ դասարան, այսօր անցնելու եմ Հովհաննես Թումանյան, հենց մտել եմ դասարան, թե չէ, Մատյանը դրել եմ ցած, ու սկսեմ ասել, սիրելի երեխաներ, գիտեք այսօր մենք անցնելու ենք Հովհաննես Թումանյան։ Թումանյանը ծնվել է Լոռու դսեղ գյուղում, երեխաներ, ինչպես մենք,
Բայց նա չնայած լորը դսեր գյուղում է ծնվել, ոչ հանրահայտ երկրամասում, խոշոր քաղաքներում, ես ինչ իմանամ, Ֆրանսիա, Փարիզ, Լոնդոն, Մոսկվա, լորը դսեր գյուղում, 1869 թվականին, սկզբնական անտառոսության բան համար իրանց տեղում եղել է հայկական վանքապատկան դպրոց. Այդ դպրոցը ավարտելուց հետո տեղափոխվել է Թիֆլիսի ներսյան դպրոցը, որ գնացել է Թիֆլիսի ներսյան դպրոցում սովորի, Թումանյանը այնքան լավ է սովորել, այնքան լավ, որ ինքը, ինչպես ներկա ժամանակի բոլոր գիտնականները, ավարտելուց հետո գնում են ասպիրանտուրա, այս մեկը մյուս, գնում են ու նոր են գրող դառնում, բայց Թումանյանը դեռ ներսիսյան դպրոցը չավարտած, այնպիսի պոեմներ է գրել սիրելի երեխաներ, այնպիսի բանաստեղծություններ, որ ես ուզում եմ մինչև Թումանյանի գիրքը բացելը ձեզ համար, անգիրասեմ, որ դուք իմանաք, սա ես աշակերտ ժամանակն եմ սովորել։ Անուշի նախերգանքը, բազմած լուսնի նուրբ շողերին, հովի թևին թրջելով, Պերիները սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Եկեք քույրեր, սեք սարերի, չկնաղագեղ ոգիներ, եկեք ջահել սիրահարի, սերը ողբանք վաղամեր։ Օխտ նախ բյուրից ջուր է առել, կույս ծափորով լուրը մունջ, օխտը ծաղկից ծաղիկ քաղել, կապել սիրո ծաղկը պունջ։ Ջուրն ու ծաղկունք աստղունքը դրել, խնդիր քարել աստղերին, պապակ սրտով խնդիր քարել, բարի ժպտուն իր սերին։ Ափսոս անուշ սարի ծաղիկ, ափսոս իգիտ քոյարին, ափսոս բոյի թելիկ մելիկ, ափսոս է ծով աշքերին։ Կներկայացնեմ նաև Սարոյին, որ ասում է, աղջի, անաստված, նստիր վրանում, ինչ ես դուրս գալիս խելքամ աղանում, աշուղ ես շինել, չեմ հանգստանում, ոչխարս անտեր թողած, ընկել եմ հանդեր, որքան են եղել ադատներին հնազանդ, հնապահ, ժողովուրդ, հայ ժողովուրդը, ասում է, ադատ կար սակայն են մութ ձորերում ու բոլորը հնազանդ հնոց ադատին, դս ինչ ասում է, հնոց ադատին, իգիտ նիրորում, ընկեր իգիտին, ամբոխի միջին չի զարկի գետնին, դս ինչքան ազգային հավատարմություն է այս բանից բխում, ազգային հավատարմություն բխում մեր հին պապերից եկած որպես հին սովորություն և մենք պարտավոր ենք այդ ամենը նաև կիրառենք մենք, իմ ուսուցիչս առաջի գրականության ուսուցիչս, որին որպես կերպար ընդունել եմ իմ հոգուս մեջ, որպես ուսուցիչ, դա եղել է Լազար Սարգսյանը, մեր գյուղի դպրոցի տնօրեն նա եղել, այն ժամանակ յոթնամյա դպրոցի, եղել է Լազար Սարգսյանը, ես իրեն եմ շատ սիրել, որ սկսել եմ այդպիսի որոշում կայացնել գրականության ուսուցիչ դառնամ, այսպես դառնամ, այնպես դառնամ, որի աշակերտներս էլ ինձ էսպես սիրեն, ինչպես ես եմ իրանց սիրում։ Այդ ուղին ես անցել եմ առանց հոգնելու, առանց դժվարանալու, որևհետև ինչքան ես սիրել եմ իմ երեխաներին, փոխարենը ստացել եմ նրանց ուշադիր, սիրալիր վերաբերմունքը դեպի իմ նկատմամբ, և դրա համար ես մանկավար մեթոդիկան ավարտելուց հետո այդ դասարանի խնդրանքով գնացել եմ պատմագրականն էլ ընդունվել ու ավարտել, կարող եմ ցույց տալ դիպլոմներս, որ այդ դասարանին մինչև վերջ դասղի կլինեմ ես, իրանք են այդպես պահանջել։ Գնացել եմ նորից լեզու գրականության ֆակուլտետ ընդունվել, իրանքին երրորդ դասարանում ես ավարտել եմ այդ ֆակուլտետը եւս վուպուսնիկը տպելու համար, նկարահանելու համար, որ նկարիչն ասել է, դու որ 10-րդ դասարանին դասղեկնես, իրանց առաջի դասարանի դասվարը ով է եղել, ասել եմ ես, նկարիչ տակ կգրես, կլասնի ռուկավոց սպերվու պադիսատը, այդ նկարիչի աշկերը թռել է ճակատին, որ առաջին անգամ նա տեսնում, որ մի դասարան 10 տարի դասղեկել է միևնույն ուսուցիչը, այդ դասարանի 20 երեխաները, ինչպես և մյուսները, ինչպես և իմ տան սեփական երկու երեխաները,
Ինձ համար բոլորը իմ սեփական երեխաներս են համարվում։ Վազգեն Օվյան ասում է, այս Ղարաբաղն է, նայի, կամաց խոսե, մեր պապերը կլսեն գերեզմաններում, մեր լեռնաշխարհի գագաթներից հրաբուխներ կբխի։ Որ սենց պեն էր ասում Վազգեն Օվյանը, ես ինձ մեղադրում, ասում ես ինչպես է, որ ես այսքան ընթերցասեր, գրքասեր ազնավորություն դեռևս փոքր ժամանակից, պիոներ եղած ժամանակից, կոմսոմոլ եղած ժամանակից, այսքան գրքասեր ես Վազգեն Օվյան չեմ ընթերցել։ Սենց ինձ մեղադրելով, ով պատահում է, ես ինձ բամբասելով գնում եմ, որ չեմ ընթերցել, եթե ոնց է եղել, որ չեմ ընթերցել։ Հետո գնամ իմանամ, տեսեմ այդ Վազգեն Օվյանը, ով է տպագրել, որ դու ընթերցես, այ խեղճ ու կրակ Ղարաբաղցի։ Գնամ իրան հաղճիկներին տեսնեմ, տանը տեսնեմ, ծանոթանամ բոլորին, սա վերցնեմ, բերեմ Վազգեն Օվյանի մասին, ցերեկույթ կազմակերպեմ, իրան աղջիկներին էլ հրավիրեմ մեր տուն, վերջը մենք սա իրան գիրքը, ինձ նվիրած աղջիկները, մեկ էլ այն օրը, որ գնացել եմ Հրաչյա Բեկլարյանի տիկնոջ հետ հանդիպելու, որ ես խոսել եմ Հրաչյա Բեկլարյանի մասին, խոսում, ասում, Հրաչյա Բեկլարյանը Մենդելեևից էլ ստույգ է տարաբաղդատություն անում, որ որոշել է ով է Ղարաբաղցին, լի, որ գիտի գինը աղոհացի, գիտի լավ ընկերություն անելը, միշտ հյուրասեր ու միշտ բարի, արդարադատ Ղարաբաղցի։ Ինքը ենք քանաչ գրիտ ներկայացրել Ղարաբաղի հային, ինչպես Մենդելեևը իր պարբերական աղյուսակի մեջ մտնող բոլոր էլեմենտներին։ Սենց խոսելում, տեսալ մին երեխա այն կողմին կանգնած ուսում, այդ ինձ հետ խոսակցուհիս ասում, գիտես, բա ինքը Հրաչյա Բեկլարյանի թոռնուհին է, ասում, բա որտեղ է չիմանա։ Էքսորը մի քանի, տեսալում երկու մոծ գիրք երկալած, Պիրալը Հրաչյա Բեկլարյանի գրքերից նորահրատակ, մինը Արցախնամե, մինն էլ Հրաչյանամե, ով էր իրան մասին ինչ է ասել, որ թերթմագրել, քանի թվին է եղել, ինչ է եղել, ոնց է եղել, բերալ տրած, այդ երկու գիրքը ինձ տվալ։ Հիմա գրքեր վերցրել եմ, գնացել Բեկլարյանի տուն, որ դե կամ փողը վերցրեք, որ գրքերը վերցնեմ, կամ էլ վրան գրություն չկա, որեն գրություն չկա, ես առանց գրության այդ գիրքը վերցնեմ, ասեմ, ոնց է իմ սեփականությունս, լի, տարալում հիմա թողալ է երկու գիրքի իրաստանը, որ իրա տղաներին կանչի կյան, որ հասես հենց գիրին, ինչպես Օվյանի դստրերն են գրել, տենց գրեն, հետո ինձ նվիրեն։ Նաիրի Զարյանին ես իրական կյանքում հանդիպել եմ Մարքսի փողոցի վրա, մի շենք կա երկու հարկանի, հրապարակից մոտ է, կենտեղ եմ հանդիպել, տեսել եմ ինքեր Զարյանին, դե քանի որ ես ընթերցել եմ նրա Ռուշանի քարափը, Հացավանը, չգիտեմ ես մեկը եմ մյուսը, ու տեսել եմ, ճանաչել եմ, իրան ծափահարել եմ, ասել եմ, ընկեր Զարյան, որքան ուրախ եմ քեզ իրական կյանքում այսպես հանդիպելով, Զարյանին այդպես տեսել եմ, բայց Զարյանը կոմունիստների խաբուսիկությամբ եղել է ազգային անվտանգություն կոչված հիմնարկի լրաբերը, աշխատողը, ու Եղշե Չարենցը մի բանաստեղծություն է գրել բանտարկված ժամանակը, տվել է Զարյանին, որ տան է Խորհրդային Միության գրողների համամիութենական համագումարում, որ վեր կանա Ստալինի մասին, ասը, որպես Ստալինը իմանա, որ ինքը իրեն նվիրված բանաստեղծություն ունե։ Դա եղել է Ստալին բանաստեղծությունը, Զարյանը որ տարել է այդ բանաստեղծությունը մեր համամիութենական համագումարում, ասել է ռուսերեն թարգմանված, ու Ստալինը որ չի դիմացել մինչև վերջ, իրա վերջին խոսքն էլ ասել, որպես Զարյանն ասել, այդքան ձեզ է նվիրել Եղշե Աբգարևիչ Սողոմոնյանը,
դեր չասած Ստալինն ասել է պարգևատրել Լենինյան իշխանությանով իր հետևի նախադասությունը չի ասել։ Դա եղել է Ստալին բանաստեղծություն, որ այն գիրեմարել 53 թվականին, երբ Ստալինը ղեկավար էր եւ դեռ գրականության ծրագրերից հանված չէր, նրա վերաբերյալ գրված գրվածքները բաները հանված չէր։ Ինձ համար շատ առանձնահատուկ նշանակություն է ունեցել Հովհաննես Շիրազը, քանի որ չէի ընթերցել պարոյից Սևակը։ Նրա հուշարձան մայրիկիս, հուշարձան հայրիկիս գրքերը ես անձամբ ունեի, խնդրել եմ, տվել եմ, հիմա հասե ստեղ հուշարձան մայրիկիս, Հովհաննես Շիրազի հուշարձան մայրիկիս գիրք կա, հա, տեսնում ես, ոնց է նայում, ոնց է գրկել մայրիկին ու նայում, ասում են, նայում եմ մորս, նայում ինձ, միտք եմ արում բանաստեղծ, այսքան փոքրիկ մի մորից, ոնց ես ծնվել այսքան մեծ, այդ նավերիլ ասած Մարտիրոս Սարյանը, դու հո մենակ քո մայրիկից չես ծնվել, նաև ծնվել ես հայ ժողովուրդից, դրա համար մեծ ես այդպիսի, մեծ Շիրազ ես եղել։ Եսպես շատ եմ ես ընթերցել, բայց երբ ընթերցել եմ Պարուշ Սևակ, ես կանել Սևակի գրքերն այս է։ Ես նույնիսկ Սևակի մի բանաստեղծություն համեմատական եմ դարձնում Շիրազի հուշարձան մայրիկիս ամբողջ ստեղծագործությանը, մոր ձեռքերը։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, մոր ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչն է զանքով, երազանքով։ Առաջնեկն է, երբ որ ծնվել, նրա արդարկաթով ծնվել, լույսը մինչև լույս չեն մարել այս ձեռքերը։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, քար են շրջել, սար են շարջել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան հետ նոր ուժ գտած։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք պարզացյուն են դարել այս ձեռքերը, որ չփլվի իր տանցյունը, որդիք կրվից դառնան տունը, ինչեր, ինչեր չարժեն այս ձեռքերը։ Եկեք այսօր որդիաբար մենք համբյուրենք մեզ աշխարհում շահած, պահած, մեզ ինձ երբեք չկշտացած, փոշի սրփող, լված կանող, անվերջ բանող, անվերջ դատող այս ձեռքերը, թող որճակած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խազ ձեռքերը։ Որ իրանք խոսում են մեր թշնամիները, խոսում են, այ տնավերի լաճ, ասում եմ, ասաց Մարտիրոս Սարյանը, դուք որ մեր ցն վերցրել եք ձեր ուն դարձրել, ես եղանակով բերածը, իսկ դեպի ես կողմը թեքվածը, ասել են ու իրանց լեզվով, մեր կլոր օն արանքում մի ալիք են դրել, որ ասեն ու, բա որ դուք մեզ ռոպ մաշտոց ունենայիք, դուք դեռևս երրորդ դարից ամարաս ունենայիք, որ դուք եղիշե էսի ինչ են ինչ Ղարաբաղցի զավակներ ունենայիք, որ Մաշտոցի առաջին աշակերտներն են եղել, այդ Մաշտոցով Հայաստան եղած ժամանակը բոլոր տեղերը փնտրել է, տեսել որ տեղի ժողովուրդն են ավելի շատ ընդունակ ըմբռնելու, ընկալելու, մտապահելու շնորհքով, որ իրեն առաջին դասարանը այնտեղ բացանի, որ հենց սկզբի տարուսուցանված աշակերտները դառնան տարուսուցանող ուսուցիչներ, դրա համար է եկել ամարասում բացել, եւ շատ եմ ցավում, որ մեր հայ պատմիչները բացարձակ ձևով այսքանը չեն հրապարակել դեռևս խորհրդային միության ժամանակ։ Ես գիրքը համարում եմ հոգևոր սնունդ, գաղափարի կուտակման հարստության ապացույց, որ եթե դու այդ գիրքը
գնել ես, կարող ա, նրա ես էջերը չես շրջել, տեսնես ինչ ա գրած, ոնց ա գրած, համոզեցուցիչ է, երևակայական է, ռոմանտիկ է, թե ինչ է, գիրքը դա արվեստի կուտակում ա, կոթող ա, ինչքան գիրք ունենաս, ենքան մշակույթից տեղեկություն ունես, ենքան գիտես քո ազգային գրականությունը ինչ արժանիքներ ունի, որպես մշակույթի ճաշակ ձևավորում, որպես ազգային կամ ընդհանրապես արվեստի նկատմամբ ունեցած հայացքների կազմակերպվածություն, դա առաջացնում է լիարժեք գրականության ընթերցումը։ Ժամանակի պակասը, բազմաթիվ զբաղմունքների առկայությունը, տեխնոլոգիաների զարգացումը և գրքի մաչելի չլինելը կարծես թե ժամանակի ընթացքում նվազեցրել են ընթերցանության նկատմամբ հետաքրքրությունը։ Սակայն ես օրեցօր գալիս եմ այն եզրակացության, որ ընթերցասեր մարդու համար այս ամենը խոչընդոտ չէ և ցանկության դեպքում մարդը ի վիճակի է հաղթահարել այդ բոլոր արգելքները։ Մինչ նոր հանդիպում։